Բարձրագույն հարգելի հետևորդներ, շարունակում եմ իրավագիտակից Խաչակացի իրավատեգական հավorthաշարը եւ հաշվի առնելով թեմայի արդիականությունը այսօր խոսելու եմ մնակարների վարձակալության պայմանագրի կնկման որոշ առանձնահատկությունների մասին։ Արցախում եւ նրա շուրջ տեղի ունեցած ռեգական իրադարձությունների ֆոնին Հայաստանում ավելացել է մնակելի տարածություն վարձակալելու պահանջարկը։ Եվ բազմաթիվ քաղաքացիներ բախվում են մի շար խնդիրների հետ, որոնց մի մասին կանդրադառնամ այսօր։ Վարձակալության հետ կապված իրավահարաբերությունները կարգավորում են Հայաստանի Հանրապետության Քաղաքացիական օրենսգրքի 30-րդ գլխով, 606-ից 676 հոդվածներով։ Նույն օրենսգրքի 663-րդ հոդվածում դրված է հետևյալ սահմանումը. Բնակելի տարածության վարձակալության պայմանագրով՝ «մի կողմը»՝ բնակելի տարածության սեփականատերը կամ լիազորված անձը, այսինքն՝ վարձատուն, պարտավորվում է վճարի դիմաց՝ «մյուս կողմի», այսինքն՝ վարձակալի տիրապետմանը եւ օկտագործմանը հանձնել բնակելի տարածքuna։ Բնակարանի վարձակալության պայմանագրի ընդհացքում խիստ անարժեշտ է հետևել հետևյալ կետերին։ Առաջին՝ թղթային տարբերակով պայմանագրի կնքում։ Բնակելի տարածքի վարձակալության պայմանագիրը կնքում է գրավոր, կողմերի ստորագրությամ մեկ փաստաթուղթ կազմելու միջոցով։ Այն ենթակա է նոտարական վավերացման, իսկ դրանից բխող իրավունքները պետական գրանցման։ Դրաս բացակայության դեպքում պայմանագիրը կհամարվի առոչինչ, իսկ դատական կարգով վիճարկելը շատ դժվար կամ գրեթե անհնար, քանի որ պահպանված չէ պայմանագրի կնքման ու իրավունքների գրանցման պահանջները։ Կարևոր է իմանալ, որ վարձատուն եւ վարձակալը պայմանագիր կնքելու նպատակով կարող են ներկայանալ գ кадаստրի կոմիտե եւ կնքել Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած օրինակելի տիպի պայմանագիր։ Այս դեպքում նոտարական գրասենյակ գնալու կարիք չկա։ Իդեպ, կադաստրերի կոմիտեի սպասարկման գրասենյակում պայմանագիրը կնքելու համար վճար չի գանձվում, սակայն նշված պայմանագրերից ծագող իրավունքների պետական գրանցում կատարելու համար գանձվում է պետական ծառայության եւ պետական տուրքի վճարներ։ Երկրորդ՝ վարձակալության ժամկետ։ Բնակելի տարածության վարձակալության պայմանագիրը կնքում է պայմանագրով որոշված ժամկետում։ Եթե ժամկետը պայմանագրով որոշված չէ, պայմանագրի հարմարումը կընկված անորոշ ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 612-րդ հոդվածի համաձայն, այդ դեպքում կողմերի յուրաքանչյուրն իրավունք ունի ցանկացած ժամանակ հրաժարվելու պայմանագրից այդ մասի մյուս կողմին 1 ամիս առաջ, իսկ անշարժ գույքի վարձակալության դեպքում 3 ամիս առաջ տեղեկացնելով, եթեอัลբան նախատեսված չէ օրենքով։ Աստեղից հետևում է, որ բնականի վարձակալության պայմանագիրը գրավոր Նոտարապես վավերացված ձևով կնքելու եւ դրանից բխող իրավունքները կադաստրում գրանցելու դեպքում կողմերի յուրաքանչյուրը կարող է հրաժարվել պայմանագրից՝ մյուս կողմին առնваզն երեք ամիս առաջ տեղյակնելու դեպքում։ Արաշնորդվելով պայմանագրի ազատության սկզբունքով, պայմանագրում կարող է սահմանել վարձավճարի ավելի երկար ժամկետ, ինչը թույլատրված է օրենսգրքով։ Այստեղ նշեմ, որ Հայաստանի Հանրապետության Արտարժիտական նախարարության կողմից շրջանառության մեջ է դրվել նախագիծ, որով նշված ժամկետը երկարաձգվում է մինչև 6 ամիս։ Երորդ՝ վարձավճար։ Բնակելի տարածքան վարձակալության վճարի չափը սահմանում է կողմերի համաձայնությամբ վարձാ վճարի չափի միա կողմանի փոփոխում չի թույլատրվում բացառությամբ օրենքով կամ պայմանագրով սահմանված դեպքերի բնակելի տարածության վարձակալության վճարը վարձակալը պետք է մոծի ամեն ամիս եթե ալբանա խատեսված չէ բնակելի տարածության վարձակալության պայմանագրով լինում են դեպքեր երբ անելանելի վիճակում հայտնված քաղաքացիները համաձայնո են վարձատուի գրեթե բոլոր պայմանների այդ թվում աշխատաշխական թվերով վարձավճարի հետ ու միանգամից տիված լինում վճարելու մի քանի ամսվա վարձավճարը։ Այս պարագայում խորհուրդ է տրվում անպայմանորեն կնքել գրավոր պայմանագիր եւ նշել բոլոր պայմանները, այդ թվում վճարման կարգն ու ժամկետները։ Հարգելի հետեւորներ, այս տեսանետո փորձեցի ներկայացնել բնակարանի վարձակալության պայմանագրի ընդհանուր ցակող քննիներն ու դրանց լուսման տարբերակները։ Հաջորդիվ կանդրադառնանք դες հուզող մյուս հիմնախնդիրներին։ Բաժանորդագրվեք Aveeus Pasta Banakan գրասենյակի Edge-ին, որպեսզի բաց չթողնեք ձեզ անաժիշտ տեղեկատվությունը եւ լինեք իրավագիտակից։ Շնորհակալություն դիտելու, արձագանքելու եւ տարածելու համար։